Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրն իրականացվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ, միասին դեպի բարեկեցություն։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել MTS։ Ես սիրում եմ ռոումինգը Ռուսաստանում, քանի որ մուտքային զանգը 29 դրամ է։ Վիվասել MTS, ամենուրեք ինչպես տանը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, հանրային հեռուստատեսության եթերում Otar Amayi Champeqi վրա ծրագրի 405-րդ թողարկումն է եւ 405-րդ ճամփան բերեց մեզ Գերմանիա։ Թեև անցած շաբաթ մենք խոստացել էինք ձեզ ներկայացնել Կորեայի մասին պատմող 4-րդ եզրափակիչ հաղորդումը, բայց որոշեցինք ընդմիջել այդ երկրին նվիրված շարքը, որպեսզի դուք ձեզ գերհագեցած չզգաք Կորեայի մասին տպավորություններով։ Այդ պատճառով հրավիրում ենք ձեզ Գերմանիայի նախկին մայրաքաղաք Բոն, առավելևս որ դրա առիթ ունենք, օկտեմբերի 3-ին նշվում է Գերմանիայի միասնության օրը։ Իսկ Բոնն մենք ընտրեցինք, որովհետև այս քաղաքում է գտնվում Գերմանիայի միավորմանը նվիրված թանգարանը, որն այս օրերին դառնում է երկրի ամենաշատ այցելուներ ունեցող հաստատություններից մեկը։ Քաղաքը հիմնել են հռոմեացիները մեր թվարկությունից առաջ 11 թվականին։ Մինչ 1949 թվականի մայիսին Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետության մայրաքաղաք դառնալը Բոննը հիմնականում հայտնի էր որպես գերմանացի մեծ կոմպոզիտոր Լյուդվիգ վան Բեթհովենի հայրենիք։ Նա ծնվել է այս տանը 1770 թվականին։ Այսօր այն Բեթհովենի տուն-թանգարանն է։ Բոննում կա նաև Մանանեխի թանգարան։ Ահա այսպիսի բազմերանգ քաղաք է Բոննը, Բեթհովենից մինչև Մանանեխ։ Բեթհովենի երաժշտության հետ մեկտեղ Բոննում կարելի է լսել թուրքական գնչուների մեղեդիները։ Սակայն անկասկած Բեթհովենն ավելի լավն է, այդ իսկ պատճառով վերադառնանք նրան։ Մեծանուն կոմպոզիտորի արձանը զարդարում է հին քաղաքի գլխավոր հրապարակը։ Սա գերմանական շատ քաղաքների համար տիպիկ հրապարակ է, հուշարձաններով, բազմաթիվ աղավնիներով և պարտադիր կաֆեդրալ տաճարով։ Ժամանակակից Բոննը միայն հին քաղաքը չէ գունագեղ հրապարակներով և փողոցներով, այլև բարձրահարկերը, բազմաթիվ ավտոմեքենաներն ու աղմուկը։ Մեզ այստեղ օգնեց չմոլորվել Սայաթ Սարկավակ Բոյաջյանը, Քյոլնի հայ առաքելական եկեղեցու ծառայողներից մեկը։ Այս պահին նա փորձում է ստանալ ամենամեծ ու հետաքրքիր թանգարաններից մեկի գերմանական թանգարանի նկարահանման իրավունքը։ Իհարկե ես էլ կարող էի զանգահարել, քանի որ օգտվում եմ Վիվասել MTS-ի ռոումինգ ծառայությունից, սակայն Սայաթ Սարգավակի շրջապատը Բոննում ավելի մեծ է։ Թույլտվությունը ստանալուց հետո մենք անմիջապես ուղևորվեցինք թանգարան։ Այս դահլիճն այցելուներին ներկայացնում է երկրորդ համաշխարհային պատերազմի և հետպատերազմյան շրջանի Գերմանիան։
Հատուկ էկրանի վրա անընդհատ պտտվում են ֆաշիզմի զոհ դարձած հրեաների անունները։ Գերմանիայի դեմոկրատական հանրապետության սրահում ներկայացված են երկրի քաղաքական և տնտեսական զարգացման պատմության մասին վկայող էքսպոնատներ, փաստաթղթեր, պաստառներ և այլ իրեր, որոնք պատմում են հանրապետության առօրյայի քաղաքացիների կենսակերպի և գործունեության մասին։ Այստեղ է նաև տարբեր չափսերի Կարլ Մարքսը և դեմոկրատական Գերմանիայում արտադրված տրաբանտ, կարելի ասել ավտոմեքենան, որը ֆեդերատիվ հատվածում արտադրված Մերսեդեսի և BMW-ի միակ մրցակիցն էր։ Գերմանիայի Ֆեդերատիվ Հանրապետության Պատմության Սրահի հիմնական ցուցադրությունը ներկայացնում է երկրի անցյալը երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից մինչև մեր օրերը։ Իսկ սա կանցլեր Կոնրադ Ադենաուերի Մերսեդեսն է, որով նա ժամանել էր Մոսկվա 1955 թվականին։ Այստեղ կամ մի անկյուն նվիրված Բերլինյան պատի փլուզման ջատագովներից մեկին՝ Միխայել Սերգեյ Գորբաչովին։ Իսկ մինչ պատի ոչնչացումը, երկու երկրների միջև սահմանային խիստ ռեժիմ էր, և քաղաքացիները տեղաշարժվելու համար ստիպված էին անցնել այսպիսի ուղեփակոցներով։ Թանգարանի արկերից մեկում ներկայացված է միավորված Գերմանիայի պատմությունը. Եվրամիություն Գերխարդ Շրոդեր, Անգելա Մերկել և Չե Գևարա։ Առաջիկա ծրագրում մենք կպատմենք նաև Գերմանիայի դեմոկրատական հանրապետության և ներկայիս Գերմանիայի մայրաքաղաք Բերլինի մասին, իսկ այժմ ուղևորվենք Բոննի հարևանությամբ գտնվող Դյուսելդորֆ։ Ծրագիրն իրականացվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ 3w.avc.agbu.org Հայկական վիրտուալ համալսարան։ Առաջին անգամ հայկական օնլայն կրթություն ստանալու բացառիկ հնարավորություն աշխարհի ցանկացած անկյունում։ Հայոց լեզու, հայոց պատմություն, հայկական մշակույթ, հայկական համապարփակ գիտելիքներ 6 լեզուներով։ Հայկական հիմնարար կրթություն ստանալու բացառիկ հնարավորություն անկախ տարիքից, բնակության վայրից և գիտելիքներից։ Հայկական վիրտուալ համալսարան։ Հայկական կրթություն ցանկացած ժամանակ, ցանկացած վայրում։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ։ Մեր մասնաճյուղերը հարմարավետ կահավորված են և հիանալի սպասարկվում են։ Սակայն միևնույն է, մենք հասկանում ենք, որ տնից լավ տեղ չկա։ Ստացեք փոխանցումներն ամբողջ աշխարհից Ագբա տրանսֆեր քարտի վրա, չլքելով սիրելի բնակարանը։ Զանգահարեք 31 88 88 և անվճար ստացեք ձեր Ագբա տրանսֆեր քարտը։ Ագբա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ, միասին դեպի բարեկեցություն։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել MTS։ Բարև սիրելիս, հիշում ես ինչ էինք պատվիրում, իմ սիրելի ուտեստը ո՞ն էր։ Հա, հիշեցի։ Զանգիր Միացյալ Արաբական Էմիրություններից Հայաստան ռոպեն 90 դրամով։ Պարզապես ակտիվացրու ռոումինգը մեկնելուց առաջ և զանգ կատարելիս ուղարկիր աստխանիշ 101 աստխանիշ հեռախոսահամարը վանդականիշ հրահանգը։ Վիվասել MTS, ամենուրեք ինչպես տանը։ Իսկ այժմ սկսենք ծանոթությունը Հյուսիսային Ռեյն-Վեստֆալիա հողի ադմինիստրատիվ կենտրոն Դյուսելդորֆի հետ։ Այն Գերմանիայի գեղեցիկ քաղաքներից մեկն է և բնակավայրով զմայլվելու համար մենք բարձրացանք այս հեռուստաաշտարակը։
Ցավոք դիտակետն ամբողջությամբ պապակեպատ էր, ինչը խանգարում էր նկարահանումներին, սակայն քաղաքի մասին պատկերացում այնուամենայնիվ կարելի էր կազմել։ Թեև մյուս կողմից լավ է, որ ապակեպատ էր, հակառակ դեպքում սա կարող էր լինել մեր վերջին նկարահանումը։ Հանդիսանալով Գերմանիայի ֆինանսատնտեսական կենտրոններից մեկը, քաղաքը հայտնի իր բանկային համակարգով, եւ զարմանալի կլիներ, եթե ծրագրի այս հատվածում ես չհիշեի մեր պաշտոնական գործընկեր Ակբակրեդիտ Ագրիկոլ բանկի մասին, որն ինչպես գիտեք, կազմում է համաշխարհային ճանաչում ունեցող Կրեդի Ագրիկոլ բանկի մասը։ 2-րդ բացի երևում է մի շատ զարմանալի տեսարան, հանգիստ տարածող Դյուսելդորֆյան ոչխարներ ժամանակակից քաղաքի ֆոնի վրա։ Շատ հետաքրքիր են Դյուսելդորֆի բարձրարկերը, որոնցից գրեթե ամեն մեկն իր ինքնատիպ ճարտարապետական լուծումն ունի։ Այնպես որ իջնենք աշտարակից և ուսումնասիրենք դրանք։ Ինչպես արդեն նշել եմ, այս կառույցներից յուրաքանչյուրն առանձնահատուկ է։ Այս մեկն օրինակ, որն ինչպես առաջին հայացքից ինձ թվաց, կարծես պատված լիներ փայլաթիթեղով։ Միայն ուշադիր զննելուց հետո ես հասկացա, որ դրանք բարակ մետաղյա թիթեղներ են, որոնք դիպչելիս ճկվում են։ Տպավորիչ մի շինություն, և դրան չեն զիջում մյուս կառույցները։ Դյուսելդորֆի այս գործարար կենտրոնը մենք նկարահանում էինք հանգստյան օրը, այդ պատճառով այստեղ գրեթե ոչ ոք չկար, ինչը քաղաքին առեղծվածային տեսք էր հաղորդում։ Տպավորությունն ուժեղացնում էր քամին, որն ամպերն աջուձախ էր քշում Դյուսելդորֆյան երկնքում։ Եվ դրան ծառանքից մեր թնդմեր շողում էր Դյուսելդորֆյան արևը, արտացոլվելով Հրենոս գետի հենց Դյուսելդորֆյան հատվածում։ Այստեղ մենք աշխատում էինք տուրիստական դեպարտամենտի օգնությամբ, որը շատ լավ կազմակերպել էր երթուղիներն ու մեզ ուղեկցում էր ամենահետաքրքիր վայրեր։ Դրանցից մեկը համերգային նոր դահլիճն էր, որն առաջին հայացքից ոչինչով աչքի չէր ընկնում։ Սակայն տպավորությունը կտրուկ փոխվում է, երբ ներս ես մտնում։ Մենք շատ անաղմուկ էինք աշխատում, որպեսզի չխանգարենք այս նվագախմբին։ Հետո անցանք համերգային դահլիճ, որտեղ հատուկ մեզ համար վառեցին երկինքը։ Ինչպես պոետներ ասում, եթե աստղերը վառվում են, ուրեմն դա ինչ-որ մեկին պետք է։ Մենք ինքներս չենք գտել տուրիզմի դեպարտամենտը։ Մեզ բնականաբար օգնեցին այս քաղաքում ապրող մեր հայրենակիցները։ Եվ նրանք էլ ձեռք բերեցին Կունստպալաստ մուզեում թանգարանում նկարահանումներ կատարել թույլտվություն, որտեղ անցկացվում էր բարև Ռուսաստան ցուցահանդեսը։ Գերմանիայում այն ներկայացվել է միայն Դյուսելդորֆում։ Թե ինչ կապ ունենք մենք Բոնժուր Ռուսլանդ ցուցահանդեսի հետ, շուտով կհասկանաք։ Հարկ է նշել, որ ոչ մի նոր բան մենք այստեղ չգտանք, քանի որ կտավները հիմնականում բերվել էին Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահից և Պուշկինի թանգարանից։ Այդ ամենը մենք արդեն ներկայացրել ենք ձեզ Մոսկվային նվիրված ծրագրերում, բայց այնուամենայնիվ հաճույքով ևս մեկ անգամ հաղորդակցվեցինք մեծերի արվեստին։
Մանե, Մոնե, Ռենուար, Վան Գոգ, Գոգեն, Պիկասո եւ այլն։ Ռեպին, Շիշկին, Մալևիչ եւ Սարյան։ Ահա նաեւ ինչի համար ենք մենք եկել այստեղ։ Մարտիրոս Սարյանի Արմավենի կտավը դեզ եւս մեկ անգամ ներկայացնելու նպատակով։ Մենք գտանք Սարյանի նկարը նաև ցուցահանդեսին նվիրված ալբոմում։ Ծրագիրն իրականացվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության աջակցությամբ։ Ծրագրի գլխավոր հովանավոր Վիվասել MTS։ Ես սիրում եմ ռոումինգը Ռուսաստանում, քանի որ SMS-ը 9 դրամ է։ Վիվասել MTS, ամենուրեք ինչպես տանը։ Մինչին քաղաք ուղևորվելը մենք մի փոքր նկարահանեցինք կենտրոնը, այգի, լճակ, թռչուններ, աշուն։ Ինչպես Դյուսելդորֆում ամեն ինչ, հին քաղաքը նույնպես չի հաստապեցրեց մեզ։ Նախ այն շատ հարուստ էր աշնանային գեղեցիկ բնապատկերներով, հետո էլ այստեղից շատ հետաքրքիր տեսարան էր բացվում դեպի գետն ու նոր քաղաքը։ Եվ վերջապես քաղաքի հին հատվածում հետաքրքրական շատ բաներ կան, քանդակներ, պատմամշակութային հուշարձաններ, եկեղեցիներ։ Դրանցից մեկից ցասյունը ծռված է, բայց ոչ ոք չի պատրաստվում ուղել այն, քանի որ դրա շնորհիվ սրբավայրը դարձել է տեղի տեսարժան վայրերից մեկը։ Հնարավոր է այն բոլոր գերմանական եկեղեցիների մեջ միակ ծուրծ ցասյուն ունեցող տաճարն է։ Իսկ այս հուշարձանը Դյուսելդորֆի խորհրդանիշներից մեկն է։ Ինչ որ մի ժամանակ այս փոքրիկ ակրոբատները նման ձևով վաստակում էին իրենց հանապազորիա հացը։ Ահա եւս մի ժամանակակից արձան, այն նույն շարքից, որ մենք հանդիպել ենք քիչ առաջ։ Քաղաքի հայտնի արձաններից է դերձակի քանդակը։ Մարդիկ դիպչում են նրան հավատալով, որ դա երջանկություն կբերի։ Նույնն արեցինք նաև մենք, մեր ծրագրի օպերատոր Արմեն Անանյանը, Տուրիզմի դեպարտամենտի ներկայացուցիչ Հելմա Կրեմերը և մեր հայրենակցուի Սոսի Շեյերը, ում ես շնորհակալություն եմ այդ նոմեր նկարահանումներին աջակցելու համար։ Հին քաղաքում կենտրոնացված են բոլոր հանրահայտ գարեջրատները, այստեղ միշտ բազմամարդ է, թե ներսում, թե դրսում, չնայած սառը եղանակին մարդիկ հաճույքով գարեջուր են խմում և զրուցում։ Ամեն ինչ հանգիստ է և խաղաղ։ Այնուհետև մենք դուրս եկանք այն տան մոտ, որում ապրել է Նապոլեոնը։ Իսկ սա հարկային տեսչության շենքն է։ Դռների բռնակները իրենցից ներկայացնում են հարկատուի և հարկային տեսչության աշխատակցի քանդակներ։ Բնակավայրի քաղաքի կարգավիճակ է ստացել 1288 թվականին։
14-րդ դարում այն դարձավ Բերգ իշխանություն, իսկ 1614-ին Փֆալց կոմսության մայրաքաղաքը։ Հարկ է նշել, որ Փֆալց կոմսերը կուրֆյուրստների նման մարդիկ էին։ Քաղաքը շատ հարցերով պարտական է հերցոգ Յոհան Վիլհելմին, որին նաև կոչում են Յան Վալեմ։ Նա այստեղ ապրել է 1690-ից 1716 թվականներին և շատ բաներ է արել քաղաքի համար։ Դյուսելդորֆում է ապրել նաև գերմանացի մեծ բանաստեղծ Հենրիխ Հեյնեն։ Երեկոյան մենք եկան քաղաքի գլխավոր հրապարակ, որտեղ պատրաստվում էին նշել Սուրբ Մարտինի տոնը։ Հավաքվածները սպասում էին, թե երբ հրապարակը կլցվի մարդկանցով և կսկսվի տոնակատարությունը։ Վերջապես այն սկսվեց և անցավ բավականին ուրախ։ Գերմանացիները զվարճանում են թեև ոչ այնքան հնարամիտ, բայց անկեղծ։ Եթե տոն է, ուրեմն ուրախ են բոլորը։ Եվրոպացիների մոտ ինձ դուր է գալիս, որ նրանք կարողանում են հանգստանալ, կտրվելով առօրյա հոգսերից, ինչքան էլ տարօրինակ լինի, նրանք նույնպես ունենում են առօրյա հոգսեր։ Սուրբ Մարտինը հայտնի էր նրանով, որ աղքատներին էր բաժանում իր հագուստը։ Տոնը նշվում է Գերմանիայի հյուսիսային հողերում և ենթադրում է տոնավաճառներ, երթեր և տապակած սագեր։ Արդեն բավականին ուշ էր, ու թեև հրապարակում դեռ շարունակվում էր մարդկանց հոսքը, տոնը մոտենում էր ավարտին, ինչպես և մեր հաղորդումը։ Այսօր այսքանը, առայժմ, ամբողջովին ձեր Ռաֆայել Հովանիսյան։ Thank you.